Բարի լույս, սիրելիներս։ Տեր հայր, ինչու՞ չի կարելի Մեծ պահքի ընթացքում հաղորդություն ստանալ։ Գիտեք, սիրելիներս, քանի որ քրիստոնեական մյուս եկեղեցիներում իրենց հավատացյալներին խրախուսում են Մեծ պահքի ընթացքում ավելի հաճախ հաղորդվել, մեր եկեղեցու հավատացյալները միշտ հարցնում են, իսկ ինչու մեզ համար չի կարելի, ինչու է հայ եկեղեցում արգելված։ Ինչպես գիտենք, Մեծ պահքը ապաշխարության, ինքնաքննման, ինքնամաքրման ժամանակաշրջան է, երբ մարդը պետք է մաքրագործված մոտենա Քրիստոսի հրաշափառ հարությանը։ Այդ ընթացքում նաև մեր եկեղեցիներում, ի տարբերություն մյուս եկեղեցիների, փակվում է եկեղեցու խորանները, ինչը նշանակում է, որ այս պահին դրախտը փակ է չապաշխարած մարդու համար։ Եվ որպեսզի մենք մուտք գործենք երկնային արքայություն, Քրիստոսի հետ մասնակից լինենք հրաշափառ հարությանը և ճաշակենք նրա սուրբ մարմինն ու արյունը, մեզ պետք է մի ժամանակաշրջան, որպեսզի մենք մաքրված, սրբված կարողանանք մոտենալ Տիրոջը։ Դրա համար մեր եկեղեցիներում արգելված է սուրբ հաղորդություն ստանալ, որպեսզի մարդը նաև հասկանա, թե ինքը մեղքի պատճառով ինչից է զրկվում, որպեսզի մարդը հասկանա, թե ով էր ինքը, երբ անմեղության մեջ ապրում էր Աստծո արքայության մեջ, Աստծուն ամեն օր տեսնում, զգում էր, ապրում էր նրա հետ, և ինչ է նշանակում զրկված լինել։ Դա նույն բանն է, երբ որ որևէ մեկը քեզ արգելում է իր տուն գնալ, որպեսզի այդ տուն դու նորից մուտք գործես, դու պիտի փոխես, հաշտվես, մաքրվես, նոր մոտենաս նրան։ Ծաղկազարդի երեկոյան, երբ դռնբացեքի արարողություն են կատարում, ներսից քահանան հարցնում է. «Արդյոք այս մարդիկ պատրաստ են մուտք գործելու երկնքի արքայություն»։ Իսկ ներքևից խնդրող քահանան ասում է. «Ինչքան որ մեր մարդկային տկարությունը թույլ է տվել, այդքան մենք կարողացել ենք պատրաստվել»։ Ուրեմն սա նաև նրա համար է, որպեսզի մարդու համար սուրբ հաղորդությունը սովորական միջոց չդառնա, սովորական հաց ու գինու չդառնա, սովորույթ չդառնա իր համար, որ ամեն կիրակի ինքը գնա և սուրբ հաղորդություն ստանա։ Մեծ պահքի ընթացքում կարող են երբեմն հաղորդվել, եթե օրինակ Ավետման տոն ապրիլի 7-ը հանդիպում է Մեծ պահքի ընթացքում, կամ Գրիգոր Լուսավորչի, Հովհան Օձնեցու, Գրիգոր Տաթևացու տոներին նրանց անունով կոչված եկեղեցիներ, երբ որ պատարագ է մատուցվում, վարագույրը բացվում է, ուխտավորաբար հավատացյալները կարող են մոտենալ և հաղորդվել։ Բայց այս ամբողջ ընթացքը մեկ նպատակ ունի, որպեսզի մարդը իրականում ինքն իրեն ճանաչի, մաքրի, սրբի, նոր մոտենա հրաշափառ հարությանը։ Սա նման է օլիմպիական հաղթանակին պատրաստվելու համար, երբ որ մեր բոլոր ուժերը, մեր բոլոր միջոցները դնում ենք, ամեն բան, ամեն միջոց ձեռնարկում ենք, որպեսզի հաղթանակած դուրս գանք։ Եվ որպեսզի մենք մոտենանք սուրբ հաղորդության, մենք պետք է գիտակցենք, որ դրախտը պիտի բացենք մեզ համար մեղքերի մաքրության շնորհիվ։ Երբ որ դու դեռ մեղքեր ունես, մեղքերով ծանրաբեռնված ես, որոշակի մեղքեր քեզ հետապնդում են, դու կամ կախվածություն ես այդ մեղքերից, Մեծ պահքի շրջանը հնարավորություն է տալիս ապաշխարության, ինքնամաքրման, ինքնահայեցողության, Սուրբ Գրքի ընթերցանությամբ պատրաստվել, այդ մեղքերին հնարավոր նվազեցնել մեր կյանքից, որպեսզի մենք կարողանանք սրբությամբ, մաքրությամբ մոտենանք Սուրբ Հաղորդուն։ Սա է պատճառը, որ մեր եկեղեցին այս օրերի ընթացքում արգելում է Սուրբ Հաղորդություն դրախտի խորհրդով, որպեսզի մենք կարողանանք մեղքերից մաքրված հրեշտակին նաև խնդրենք, որ թույլ տա սուրը իջեցնի, բացի այն ճանապարհը, որ թույլ է տալիս տեսնելու Աստծուն, զգալու և ապրելու նրա հետ։